Մենք ունենք տեղեկություններ եւ տարբեր ռիպորտներ, այսպես ասենք, ազեկություններ տարբեր աղբյուրներից ստանում ենք, նաեւ օպերատիվ եւ հետախուզական տվյալներ այդ մասին, իսկ թոմա անհրաժեշտություն կա կուտակել այդ ամենը եւ ներկայացնել այն ացիաներին, որոնք դրա մեջ շարակրկրված են։ Այդ թեման քաղաքական առումով, քարոշչական առումով երևի հետաքրքիր է, հեռանկարային է, բայց պրակտիկ առումով ես երեկել իմ բրիֆինգի ժամանակ ասել եմ, որ 92-94 թվականի պատերազմի ժամանակ էլ Ադրբեջանը վարձկաններ է բերել Աֆղանստանից եւ տարբեր տեղերից եւ որևէ հաջողության չի հասել, այսինքն այս առումով դա մեզ չի վախեցնում։